Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ այստեղ, այնտեղ եւ ողջ աշխարհում։ Ես փորձեմ կարճ լինել։ Ես գիտեմ մի պարզ ճշմարտություն, որ աշխարհում չկա մի իրավիճակ, որից ելք չլինի։ Չկա։ Չկա մի փոս, որից դուրս գալու հնար չլինի։ Հին միջնադարյան առակ կա։ Մի խեղճ էշ ընկնում է փոսը։ Տերը գալիս է, չի կարողանում հանել։ Անճար մարդ է։ Ասում է հողով ծածկեմ, էշը չչարչարվի, չտարապի։ Գնա, փրկվի։ Բահերով հողը լցնում են էշի վրա։ Էշը իրեն թափ է տալիս, ոտի տակը հողը բարձրանում։ Ինչքան լցնում են, ինքը իրեն թափ է տալիս, ոտի տակի հողը բարձրանում։ Հասնում իրենց մակարդակին ազատվում գնում։ Բա մի էշի չափ էլ չկանք։ Ինչ ենք նստել սպասում, որ ինչ-որ մեկը գամ ես փրկի։ Երբ է եկել փրկել, որ այսօր փրկի։ Ոչ ոք չի փրկելու մեզ։ Ինչու եք այսպես համակերպվել նվաստացման հետ, պարտվածի հետ։ Երբ չենք ունեցել պարտություն, երբ չենք ունեցել հաղթանակ, բայց այսքան հիասթափված, թե ձեզ թվում է, սա աշխարհի ավերջն է, կամ այսօր մենք ապրում ենք հայ ժողովրդի ամենածայրահեղ վիճակը։ Ոչ, մենք ծայրահեղ վիճակը ապրել եք մի քանի անգամ, քարտեզի վրա չենք էլ եղել, թե մոռացել եք։ Երկու անգամ ունեցանք այդ հնարավորությունը։ Երկու անգամն էլ այն այնակորցնում ենք, որովհետև չունենք իմաստնությունը, գուցե թե։ Ո՞ր են մեր քաղաքական մտքերը, քաղաքագիտական մտքերը, մեր գիտական մտքերը։ Հպարտանում ենք, այ մեր գիտնականը աշխարհին տվել է այս մեքենան, աշխարհին տվել է այս գյուտը, այն գյուտը, մեզ ինչ եք տվել։ Եթե կարծում եք, թե ես գիտեմ վաղը ինչ պետք է անենք, խորապես սխալվում եք, ես էլ չգիտեմ, ես էլ ձեզպես մի մարդ, ես երբեք որևէ մեկին որևէ բան սովորեցնելու, նույնիսկ խորուրդ տալու միտում չեմ ունեցել ու չեմ ունենալու, երբեք, բայց մի բան հաստատ գիտեմ, որ այսօր մենք մեկ գերխնդիր ունենք, մեկ գերխնդիր, ազգովի, 10 միլիոն հայ կա աշխարհում, ազգովի ունենք մեկ գերխնդիր, այսօր մենք կանգնած ենք գոյաբանական խնդրի առաջ, և եթե կարծում ենք, թե այսօր Արցախի հարցն է, խորապես սխալվում ենք, եթե այսօր մենք ուշքի չգանք, Աստված մի արասե կորցնենք Արցախը, վաղը ցույց ենք անելու Սյունիքի համար, մյուս օրը ցույց ենք անելու Տավուշի համար, և հետո երջանիկ օպերայի սրճարաններում քեֆ ենք անելու, որովհետև Երևանը Հայաստան է և վերջ։ Ուշքի եկեք, ոտի կանգնեք, նորից եմ կրկնում, այդ տեսակ փոս չկա, որից հնարավոր չլինի դուրս գալ, սպանեք ձեր միջի ստրուկին, ոտի կանգնեք, հերիք եղավ։ Շնորհակալություն։ Իհարկե, հարգելի հայրենակիցներ, եկեք չմոռանանք, մենք բոլոր